Բարև հայեր ջան, ես Արտաշն եմ։ Ստեղծել եմ Արիուս մեքենան բոլորովին իմ ձեռքերով, առիթ չի եղել ներկայացնեմ, հիմա ցույց կտամ, խոսենք մի փոքր։ Սկսեմ սալոնից։ Շատերն են ասել սալոնը ցույց տվեք, բայց ոնց որ վերջնական արդյունքը չի եղել, ցույց չեմ տվել։ Հիմա ոնց որ ասած վերջնականն է։ Մեր հայերը սիրում ենք ավտո։ Բայց նպատակս այս մեքենայի, ժողովուրդ, չի եղել մենակ իմ շահագործման համար։ Մեքենայի հետ կապված լիքը նպատակներ եմ ունեցել, հենց ի սկզբանե որ սարքում էի մեքենան։ Այդ մասին կխոսեմ մի փոքր ուշ։ Տեսեք, ամբողջովին ես եմ պատրաստել։ Բոլոր դետալները, ինչ տեսնում եք ստեղ աշխատանքը, ես եմ կատարել։ Մեքենան մետաղյա է, ինքը հաստ մետաղ է, բայց ինձ թվում է, ձեր հետ ճիշտ է, կախված է ամեն ինչ, ինձ թվում է կունենանք շարունակություն, շատ չեմ մանրանում, բայց իմացեք, որ մենակ իմ շահագործման համար չեմ սարքել էս մեքենան։ Հենց ի սկզբանե մինչև մեքենայի սարքելը ունեցել եմ նպատակ, թե խի եմ սարքում, որի մասին կխոսենք մի փոքր ուշ։ Աստծով եղեք, ժողովուրդ ջան։